Առաջին հերթին 2016 թվականի ընթացքում երկար տարիներ քննարկված և վերջապես իրականություն դարձած բարեփոխումը պրոբացիոն ծառայության ներդրումը 2016 թվականի մայիսին ազգային ժողովի կողմից միաձայն առանց որևէ դեմ և ձեռնբախ ձայների ընդունվեց և այնուհետ ուժի մեջ մտավ պրոբացիայի պետական ծառայության մասին Հայաստանի Հանրապետության օրենքը, որտեղ ամրագրվեցին ըստ էության նոր մտածողության հիմքերը։ Հնարավոր էր, որ մենք արդյոք ամբողջությամբ և միանգամից անցում կատարեինք այն մտածողությանը, որ մենք ներդրել էինք և այն տեսլականին, որ առաջ էինք քաշել, չեմ կարծում, որ դա միանգամից հնարավոր էր։ Քայլեր սկսել ենք անել և պրոբացիոն ծառայությունը ըստ էության այնուհետ դրա հիման վրա ընդունված կառավարության որոշումների լույսի ներքո սեպտեմբերի 1-ից սկսեց ամբողջական իր աշխատանքը և քրեակատարողական ծառայության նախկին աշխատակիցները դարձան պրոբացիոն ծառայության աշխատակիցներ։ Պրոբացիայի ծառայությունը ըստ էության իրականացնելու է ազատությունից զրկելու հետ չկապված պատիժները և նաև նոր քրեական դատավարության օրենսգրքով նախատեսված այնպիսի խափանման միջոցներ, ինչպիսիք օրինակ տնային կալանքն է։ Դուք գիտեք, որ շատ հաճախ մեզ մոտ բարձրաձայնվում է, որ կալանքը որպես խափանման միջոց բավական հաճախ է կիրառվում և ամենատարածված խափանման միջոցն է։ Քրեական դատավարության նոր օրենսգրքի նախագծով այս խնդիրը լուծվում է և լրացուցիչ խափանման միջոցներ կան, և այդ լրացուցիչ խափանման միջոցները ըստ էության իրականացնելու է պրոբացիայի ծառայությունը։ Պրոբացիայի ծառայությունը պիտի դատապարտյալի կողքին կանգնի, որպեսզի ըստ էության նա կատարի բաժնի նպատակներից ամենակարևորը վերասոցիալականացում և վերաինտեգրում հասարակություն։ Այսօր մենք ունենք ընդհանուր առմամբ 2813 դատապարտյալներ, որոնք պրոբացիայի պետական ծառայության շահառուներ են, և նրանցից 1783-ի նկատմամբ նշանակված է պատիժ ուղանկի կամ հանրային աշխատանքների ձևով, և այդ ըստ էության պատժատեսակների պատշաճ իրականացման նկատմամբ իսկողությունը իրականացնում է պրոբացիայի պետական ծառայությունը, և նաև այն դատապարտյալների, որոնց նկատմամբ օրինակ պատիժը պայմանականորեն չի կիրառվել կամ վաղաժամկետ ազատվել են։ Սա ընդհանուր առմամբ այս մասով այսքանը։ Երկրորդ կարևոր քայլը, որ ուզում եմ առանձնացնել, և խնդրելու եմ ու հորդորելու եմ ձեզ, որպեսի անպայման այս հարցին անդրադարձ կատարեք, որպեսի մեր բնակչության շրջանում շատ տարածում ստանա։ Սա շատ խնդիրների լուծում է, բայց դեռևս կարիք ունի, որ քաղաքացուն հասանելի դարձվի առաջին հերթին տեղեկատվությունը։ Խոսքս միասնական գրասենյակների մասին է։ Արգելի գործընկերներ, ձեզանից շատերը, եթե չասեմ բոլորը, տարանջված կլինեք տարատեսակ փաստաթղթերի, ամուսնության կարգավիճակի վերաբերյալ տեղեկանք, հա, ամուսնության բացակայության տեղեկանք, եթե հատկապես ամուսնությունը մեր քաղաքացիները պիտի դրսում գրանցեն, սա շատ տարածված պրակտիկա է, այսպես կոչված չդատվացության տեղեկանքը, ոստիկանության համարանի շերփոխելը և այլ տարբեր ծառայություններ, իրավաբանական անձ գրանցելը, տեղեկանքներ ստանալը, հաճախ մարդիկ գնում էին պետական մարմիններ, ունենում օբյեկտիվ կամ սուբյեկտիվ դժգոհություններ, հաճախ ստիպված էին լինում գնալ մի քանի պետական մարմին մեկ թուղթը պատրաստի ունենալու համար, այսօր դա այլևս պարտադիր չէ, մենք հնարավորություն ենք տվել, որպեսի օպերատորների միջոցով, բարը բանկերի կամ հայպոստի գրասենյակների միջոցով ըստ էության քաղաքացին կարողանա մտնել մեկ տեղ, վերադառնալ այդ նույն տեղը և ստանալ փաստաթուղթը կնքված պատրաստի վիճակում, հաստատված, թարգմանված, ապոստիլով վավերացված։ Եվ դուք մեծ առաքելություն ունեք, որպեսի քաղաքացուն հեռավոր բնակավայրերում հատկապես գտնվող քաղաքացիներ, ովքեր մի այդ տեղեկանքի համար պիտի գային Երևան, նրանք այլևս պարտավոր չեն լինելու դա անել, և սա կարիք ունենք մենք բոլորս հասանելի դարձնելու քաղաքացիներին։ Այո, կարող են հայփոստի բաժանմունքներ, որոնք մենք բացում ենք, գնալ իրենց տարածքում ըստ էության դիմել։ Հաջորդ կարևոր քայլը, որ ուզում եմ առանձնացնել, դատական ակտերի հարկադիր կատարման ոլորտում առկա բազմաբնույթ խնդիրներից առանձնացված երկուսի լուծումները։ Առաջին, քաղաքացին, որ միակ կացարանից չի զրկվելու այլևս, օրենսդրական նախաձեռնությունն այլևս իրականություն է, և կրկին ազգային ժողովի կողմից առանց որևէ դեմ կամ ձեռնբախ ձայների ընդունվեց այն օրինագիծը, որը նախատեսում է հնարավորություն, որ այն դեպքերում, երբ որ դա քաղաքացու միակ բնակարանն է և հրապարակային սակարկությունների միջոցով չի օտարվում և այդ օտարման կամ ենթադրյալ գինը, լոտի գինը
ծածր է կառավարության սահմանած ուրեմն չափից, ուրեմն այդ բնակարանը չի կարող օտարվել։ Նախագիծը արդեն ընդունված օրենք է, պետք է Հանրապետության նախագահի կողմից ստորագրվի և ուժի մեջ մտնելուց հետո կառավարությունը կսահմանի այդ շեմը, որից ներքև չի կարելի օտարել։ Հաջորդ կարևոր քայլը, որը կրկին համարում եմ, որ ձեր առաքելությունը չափազանց մեծ է տարածման գործում, ծանոցումները, ծանոցումների համակարգը։ Լսել եք, գիտեք, բոլորս էլ առնչվել ենք, հաճախ քաղաքացիները բողոքում են, որ օրինակ դատական ակտերի հարկադիր կատարման ծառայության կողմից իրենց նկատմամբ կիրառված հաշիվների նկատմամբ կիրառված արգելանքի մասին իրենք իմանում են ամենավերջում, 3 օր անց, 1 շաբաթ անց, 10 օր անց, երբ օրինակ փորձում են գումար կանխիկացնել կամ որևէ վճարում կատարել և իրենք հետո են իմանում, որ գումարը փաստորեն արգելանքի տակ է։ Այս խնդիրը փորձել ենք լուծել և լուծել ենք հետևյալ եղանակով, ամենապարզ եղանակով, և դա հասանելի ենք դարձնելու նաև միասնական օպերատորների միջոցով կրկին քաղաքացուն որպես օգնություն։ Ընդամենը հեռախոսահամարով պետք է զանգահարել, այդ հեռախոսահամարը տարածված է, մեր կայքում կա, հարկադիր ծառայության կայքում կա, այդ հեռախոսահամարով պետք է զանգահարել ընդամենը և ավտոմատ հավաքել հանրային ծառայությունների համարանիշը, որպեսզի հեշտ ու մատչելի լինի, ասեմ հետևյալը, նրանք, ովքեր ունեն ID card, ID card-ի հետևի հատվածի թվերը պետք է հավաքել, ուրիշ ոչինչ պետք չի անել, մարդը արդեն համակարգում է և ավտոմատ վճային հեռախոսին կստանա SMS, որ իր գույքը արգելանքի տակ է, արգելադրվեց անմիջապես այդ պահին, կամ եթե չունի ID card, ապա սոցիալական քարտի համարը, զանգահարել հեռախոսահամարով և ընդամենը հավաքել այդ համարանիշը։ Մենք հեռավոր վայրերում հատկապես այս ծառայությունը հասանելի կդարձնենք նաև նույն Հայփոստի կամ այլ օպերատորների միջոցով, որ քաղաքացին մտնի այնտեղ, եթե իր համար դա դժվար է անել, հավաքել կամ իրեն օգնություն ցուցաբերեն։ Սա ևս մենք մտադիրենք անել, որ քաղաքացու համար դժվար չլինի, եթե ինքը հեռավոր վայրում է ապրում, ինչ-որ ձևով դա ստանալ կամ մտնել, չգիտեմ, կայք գրանցվել, բարդություններ չենք ուզում ստեղծել որևէ ձևով։ Եվ ասեմ, որ այս նույն համակարգը մենք ըստեղության պատրաստ ենք իրարվելու է նաև ոստիկանության ծանոթությունների դեպքում, որովհետև մենք հետևանքի մասին, հետևանքը վերացնելուց առաջ նաև պիտի պատճառի մասին խոսենք։ Քաղաքացու գույքի վրա արգելանք դրվում է նաև հաճախ և հիմնականում այն պատճառով, որովհետև քաղաքացին վարչական իրավախախտման մասին ծանոթված չի լինում, ինքը չգիտի, որ ինքը տուգանք ունի, որ վճարի, որը չկրկնապատկվի, արդյունքում չգնա հարկադիր, և ոստիկանության համակարգում սա ևս ներդրված է։ Այս առիթը մեկ հարթակ է, որ դուք տեղեկացնեք, բայց մենք լայնածավալ ինֆորմացիոն բնույթի միջոցառումներ ենք նախատեսելու և քաղաքացիներին օգնելու համար նաև ծրագրեր, որպեսզի իրենք գրանցվեն և եթե քաղաքացին ցանկանում է ծանոթված լինել, ապա մենք այդ հնարավորությունը իր համար ստեղծելու ենք, որտեղ շատ հաճախ թղթային, փոստային եղանակով ծանոթում ուղղակի տեղ չի հասնում։ Հաջորդ քայլը, որի մասին ուզում եմ խոսել, կոռուպցիայի դեմ պայքարի շրջանակներում իրականացվող միջոցառումներ։ Այդ միջոցառումները բազմազան են, այդ միջոցառումներից մի քանիսն այլևս իրականություն են, դրանցից որոշները դեռևս գործընթացում են, պրոցեսի մեջ են։ Խոսքը վերաբերում է առաջին հերթին ապօրինի հարստացման քրեականացմանը։ Շատ խոսվեց այս մասին, շատ դետալների վրա չեմ կենտրոնանա, բայց այլևս 2017 թվականի հուլիսի 1-ից, երբ օրենքը կմտնի ուժի մեջ, և ուզում եմ ևս մեկ անգամ շեշտել, որ սա բացառապես պայմանավորված է մի քանի այլ կարևորագույն օրինագծեր, Փետրվարյան հերթական քարորյային ներկայացնելու անհրաժեշտությամբ, ամբողջական փաթեթով ուժի մեջ կմտնի 2017-ի հուլիսի 1-ից, երբ բոլորեն դեպքերում, երբ ուրեմն կլինի հայտարարագրված եկամուտի և առկա վիճակի միջև տարբերություն, այդ դեպքերում իրավապահ մարմինը իրավունք ունի ապացույցների հավաքը գրվան գործընթացի ավարտից հետո հարուցել քրեական գործ և պաշտոնատար անձին հարց ուղղել, որտեղից այդ ամենը իրեն։